զգացողությունը շատ մեծ էր, հետաքրքիր էր։ Քանի որ ես էլ հա մայր եմ ու այնտեղ այդ մայրական շատ կարևոր կետեր ու գործոններ կար, որ պետք է կյանքից ես բերեի ֆիլմ, ես հնարավորինս կարողացա բերել։ Հետաքրքիր էր, ֆիլմը բավականին ըստ իս հաջողված էր, վստահ եմ կունենա բազում հաջողություններ ու շարունակական կլինի մեր production-ի, Նիկոյան production-ի համար։ Ամբողջ ընթացքում ամենակարևորը, որ ֆիլմ դիտողը նայում է, այդ լարվածությունն է, ինտրիգան, որ ամբողջ ընթացքում սպասում է հաջորդը ինչ է լինելու։ Շատ հաճելի է, որ ֆիլմը նաև պրոպագանդա էր անում, որ մարդիկ մյուսի հոգսով ապրեն, ինչը այս օրերում շատ կարևոր է մեզ համար։